2022-ը մեկնարկեց իրավական նոր կարգավորումների ուժի մեջ մտնելով։ Արդեն 10 օր է հանրապետությունում արգելված է մինչև 50 միկրոն հաստության պոլիէթիլենային տոպրակների վաճառքը։ Բացառություն են միայն կշրափաթեթավորման և երկրորդային հումքից արտադրված տոպրակները։ Արգելված է նաև ծխախոտային արտադրատեսակների ու դրանց փոխարինիչների հրապարակային ցուցադրումը վաճառասրահներում և հանրային սննդի օբյեկտներում, բացառությամբ օդանավակայանների անմաքս առևտրի խանութների։ Իրականում գործում են այս կարգավորումները, թե մնացել են թղթի վրա։ Ֆակտոր TV-ին փորձել է պարզել մայրաքաղաքի վաճառակետերում իրականացված նկարահանումների միջոցով։ Սկսենք ծխախոտից։ Տարեսկզբից արգելված է ոչ միայն դրա ցուցադրությունը խանութներում, այլև ծխախոտային արտադրատեսակների դատարկ կամ մեծացրած չափսերով տուփերի, ապրանքային նշանն իմիտացնող գունային պաստառների կամ դրանց ապրանքային նշանների սպառողի համար տեսանելի վայրում տեղադրումը։ Նրանք, ովքեր չեն ենթարկվի օրենքի պահանջներին, կտուգանվեն 200-ից 250 000 դրամի չափով։ Վերահսկողությունը իրականացնելու են տեսչական մարմինները, նաև տեղական ինքնակառավարման մարմիններն ու ոստիկանությունը։ Ինչ հիմնավորման առողջապահության նախարարությունը որոշեց գնալ այս սահմանափակումներին։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ ծխախոտի ցուցադրության արգելքը նվազեցնում է ծխախոտի գովազդի ազդեցությունը դեռահասների վրա մինչև 83%-ով։ Հայաստանում ծխում է յուրաքանչյուր երկրորդ տղամարդ, 18-ից մինչև 69 տարեկան բնակչության ավելի քան 1/4-ը, 28%-ը օգտագործում է ծխախոտի որևէ տեսակ։ Մեր քաղաքականությունն է, մեր հանձնառությունն է հնարավորինս նպաստել, ուրեմն ծխախոտի օգտագործման նվազեցմանը և այդ օգտագործման արդյունքում նաև առողջությանը պատճառած վնասների կանխմանը։ Սա կնպաստի, որպեսզի գովազդի ազդեցության ուրեմն շնորհիվ մեր նաև երիտասարդների շրջանում ծխախոտի օգտագործման ուրեմն նվազման և ընդհանուր առմամբ, նորից եմ կրկնում, ոչ վարակիչ հիվանդությունների բեռի նվազեցմանը։ Արդյոք գործադիրի այս որոշումը դրական որևէ փոփոխության հանգեցրել է։ Մեզ հանդիպած քաղաքացիներից շատերը թեև ծխախոտ չէին օգտագործում, սակայն խանութներում սահմանափակումների կիրառումը նկատել էին։ Հունվարի 1-ից խանութներում ծխախոտային հատվածն է փակ, դուք ծխում եք։ Չէ, ու նկատել եմ, որ փակ է։ Դա ձեզ ինչ-որ կերպ կնպաստի հա նվազմանը ծխելու բնակչության շրջանում։ Կարծիքով կարող է նպաստի, հա։ Ծխողը կծխի, չծխողը ինչ ուզում է սարա, չի ծխի։ Չէ, չեն ցուցադրվում։ Չէ։ Հա, նկատել եմ, տարբեր խանդները ինչ-որ փակել եմ։ Օգտագործում եք, ծխում եք։ Ես թարգել եմ ծխել, ինձ թվում է ինչ-որ տեղ դա գբերի լավ բան։ Չեմ նայել, չգիտեմ, որտեղ չեմ ծխում, դրա համար չգիտեմ, իր հետաքրքիր է, չէ ինձ ծխախոտը։ Քանի որ ինձ չի հետաքրքրում, ես ցուցադրություն չեմ դարձրել։ Երևի որ հետաքրքիր չի, դրա համար չեմ նկատել, չգիտեմ։ Սուպերմարկետներից մեկի մենեջերն էլ, որը նկարահանվել չցանկացավ, տեսախցիկից այն կողմ ասաց, ծխախոտի ցուցադրման արգելքը իրենց համար խնդրահարույց չէ, սակայն խնդիր կառաջանա, եթե այլ տեսակների հայտ գան, որոնց մասին գնորդը տեղյակ չի լինի և հնարավորություն չի ունենա ընտրության։ Եթե մեր այցելած բոլոր խանութներում տնտեսվարողները հետևում էին ծխախոտի հրապարակային ցուցադրումն արգելող օրենքին, ապա պատկերն այլ է պոլիեթիլենային տոպրակների վաճառքի արգելքի դեպքում։ Մեր այցելած սուպերմարկետներից միայն մեկն էր ենթարկվում օրենքի այս պահանջին, այն էլ այդ փոփոխությունը կատարել էին մինչև օրենքի կիրարկումը, որպես պոլիեթիլենային տոպրակների այլ ընտրանք առաջարկելով կտորե և թղթե փաթեթները։ Սուպերմարկետի մենեջերը կադրից դուրս մեզ հայտնեց, որ սպառողները հիմնականում տեղում գնում են տոպրակներ, քչերն են իրենց մոտ ունենում։ Թեև արգելքը ուժի մեջ է արդեն 10 օր, այնուամենայնիվ մեր այցելած այլ առևտրի կետերում գնորդին շարունակում են տրամադրել պոլիեթիլենային տոպրակներ, թեև այստեղ ևս ունեն այլ ընտրանք։ Սուպերմարկետներից շատերում, որոնք դեռևս ոչ չեն ասել պոլիեթիլենին, մեզ նկարահանում իրականացնել առասարակ չթույլատրեցին։ Ուշագրավ է, որ քաղաքացիներից շատերն օրենքի այս փոփոխությունից տեղյակ չէին։ Խանութներում պոլիեթիլենային տոպրակներ առաջարկում են ձեզ։ Ես սիտից եմ գալիս, առանց դա սիտին հլը որ հա էլի, ուրիշ տեղերը ասել եմ, որ բանով դուք ձեր տոպրակով կգաք։ Կտորե տոպրակ վաղուց եք օգտագործում, գնումներ կատարելիս։ Միշտ։ Ես տեղյակ չէի։ Միայն այս խանութն է, որ առաջարկում է պոլիեթիլենային, թե նաև ուրիշ խանութներից էլ եք օգտվում։ Ճիշտն ասած, ուշադրություն չեմ դարձրել։ Ինչքան գիտեմ, ուրիշ խանութներում էլ կա, երեկ առաջի օրը, որ առևտուր եմ արել, էլի նույն ձևի տոպրակներ եմ ստացել։ Ասում եմ, եթե ունեք, ասենք կարող չտանք, դուք ձերը դնեք, ձեր տոպրակների մեջ դնեք։
Բայց եթե չեք ունենում, սրանք իրենք են վաճառում, հա։ Հա, իրենք վաճառում են։ Բայց իրենք էսպես կտորից կամ էսպես թղթից չեն առաջարկում։ Չէ, չէ, չէ։ Հլավոր չկա, կարող է հետո լինի։ Գիտեմ, բայց չեն առաջարկում իրանք։ Ես իմ ունեցածն եմ օգտագործում։ Տանը ունեմ, օգտագործում եմ։ Հա, բայց հիմա այստեղ վաճառում են, դուք գնում եք։ Չեն վաճառում։ Այս պոլիեթիլենային տոպրակները դուք եք վերում։ Վաղուց, հա, վաղուց եմ վերցրել, հիմա ինքս տնից վերում եմ եւ օգտագործում։ Որ գնումներ եք կատարում, միայն այս տոպրակներն են առաջարկում, թե նաեւ թղթե, կտորե։ Չէ, միայն սրանք։ Ճիշտն ասած, լսել եմ։ Ձեզ պատահած որևէ խանութ այսպես չի առաջարկում, կտորե կամ թղթի։ Ոչ, այդպես չէ։ Կտորը, կտորը թղթիա, չէ։ Դեռ չի պատահել։ Տոպրակը ես ունեի հետս։ Պետք է ապահովել, որ ես խանութով կարողանամ այդ տոպրակը առնեմ, չկա խանութը։ Տալիս է սա։ Հիմա ով է մեղավոր։ Տոպրակները այնա դրած ու տալիս է։ Կառավարության հունվարի 5-ի նիստում շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմիդյան ներհավաստիացնում, օրենքի կիրառման ընթացքին պետք է հետևեն տեղական ինքնակառավարման մարմինները։ Հունվարի 1-ից տիմերը պետք է ակտիվորեն ներգրավեն եւ ստեղծեն օրենքի կիրարկումը ապահովեն։ Օրենքի ուժի մեջ մտնելուց անցել է 10 օր, բայց օրինակ Երևանի քաղաքապետարանում դեռ նոր պետք է քննարկումներ կազմակերպեն, հասկանան թե ինչ սկզբունքով, ինչ ռեսուրսներով է գործընթացը իրականացվելու եւ ինչ գործիքակազմ է պետք կիրառել։ Քաղաքապետարանից նաեւ հայտնեցին, որոշ քայլեր արդեն իսկ ձեռնարկվել են, պարզապես հստակության կարիք կա։ Հնարավոր չէ գործիքակազմն ու մեխանիզմները հստակեցնել մինչեւ օրենքի ուժի մեջ մտնելը։ Հարցին քաղաքապետարանից պատասխանեցին, դա իրեն ստիրույթում չէ, բայց վստահ ցնում են կարգավորումները երկար չեն տևի, հստակ ժամանակահատված չնշելով։ Վերահսկողություն իրականացնելու արդյունքում, եթե խախտումներ հայտնաբերվեն տնտեսվարողների մոտ, նրանք կտուգանվեն 20-ից 30 000 դրամի չափով։